Բարի երեկո, դուք դիտում եք բաց հարթակ, այսօր իմ հյուրը ժողովրդավարության և անվտանգության հարցերի հայկական կենտրոնի տնօրեն Արնոլդ Բլեյանն է։ Բարև ձեզ, պարոն Բլեյան։ Բարև ձեզ։ Եվ այսպես, վերջին շաբաթներին բավական շատ է խոսվում եվրոինտեգրման մասին, անգամ ազգային ժողովում լսումներ ունեցա, քննարկում եղավ և այնտեղ առաջարկվում էր հանրաքվե անցկացնել այդ առումով։ Այստեղ հետաքրքիրը որն է, չնայած երեկ այդ հարցին անդրադարձավ նաև վարչապետ Փաշինյանը, դեռ կանդրադառնանք այն հայտարարություններին, որ երեկ հանրապետության վարչապետն արեց, ի՞նչ կտա հանրաքվեն, եթե իհարկե այդպիսի կլինի։ Նախ սկսենք նրանից, ինչի սկսվեց։ Վարչապետ Փաշինյանը իր հայտնի ելույթում ասաց, որ Հայաստանը պատրաստ է Եվրամիության հետ լինել այնքան մոտ, որքան Եվրամիությունը դա հնարավոր կհամարի։ Հետո մենք ունեցանք Եվրախորհրդարանի արդեն հայտնի բանաձևը, որով Եվրամիությանը խորհուրդ էր տրվում տալ Հայաստանին Եվրամիության անդամակցության ուրեմն հնարավորություն։ Մի շարք, ի թիվս այլ շատ կարևոր կետերի։ Դրանից հետո վարչապետ Փաշինյանը հայտարարեց, որ նա կցանկանա լսել հասարակության, քաղաքացիական խորհրդարանից դուրս քաղաքական կազմակերպությունների ձայնը։ Վստահ եմ, արդեն մինչ այդ էլ ձևավորվել էր նմանատիպ հարթակ, Հովսեփ Խուշուդյանի, Լուսինե Հակոբյանի և այլոց գլխավորությամբ, մոդերատությամբ, որտեղ մենք քննարկում ենք տարատեսակ եվրոինտեգրող, եվրատլանտյան դգտումներ ունեցող տեսակետներ, հնարավորություններ։ Առաջարկ եղավ հանրաքվեի։ Ինչու՞։ Նախ մենք հասկացանք, որ այս պայդրությամբ միգուցե իշխանությունը դեռ պատրաստ չէ դիմել, հայտ ներկայացնել, որն է առաջին քայլը։ Թվում է, թե առաջին քայլը պետք է լինի, տրամաբանական քայլը պետք է լինի հայտ ներկայացնելը։ Քանի որ մենք տեսանք, որ դեռ չկա այդ որոշումը հայտ ներկայացնելու, մենք որոշեցինք կա bottom up և top down մոտեցումներ, չէ՞։ Մենք որոշեցինք bottom up, ուրեմն մոտեցմամբ հանրաքվե առաջարկել, որպեսզի Հայաստանցին ինքը մասնակցի և ինքը իր ձայնն արտահայտի և ինքը իր տեսակետն արտահայտի, արդյոք իրենք ուզում են գնան այդ ուղությամբ, թե ոչ։ Բայց երեկ վարչապետ Փաշինյանը շատ հստակ մի քանի կարևոր հարցադրումներ արեց, քարոզ արշավ եթե լինի, քաղաքացիները մեզ տալու են հարցեր, սկսած ինչպես, երբ, ինչքան ժամանակում, ինչ քայլերով։ Եվրամիությունն ուզում է դա, թե չի ուզում, Եվրամիությունը պատրաստ է։ Ինձ ասելու են, դուք հայտարարեցիք, որ Հայաստանը պատրաստ է լինել այնքան մոտ, ինչքան Եվրամիությունն է պատրաստ։ Հիմա հարց. Եվրամիությունն ինչքանով է պատրաստ։ Այստեղ իրոք շատ կարևոր հարցեր կան, պարոն Բլեյան, այսինքն, լավ, այդ հանրաքվեն եղավ, այս հարցերը մարդիկ բարձրաձայնեցին, արդյոք կան այս հարցերի պատասխանները։ Գիտեք, չկան բոլոր հարցերի պատասխանները։ Վրաստանն էլ չուներ այդ հարցերի պատասխանները, երբ դիմում էր, Ուկրաինան էլ չուներ, Մոլդովան էլ չուներ, առայսօր չունեն։ Այլ պետություններ, որոնք արդեն դարձել են Եվրամիության անդամ, իրենք չունեն հարցերի պատասխանները։ Ի վերջո դու չես կարող պատկերացնել մի իրավիճակ, նամանավանդ այս օրերին, որ դու կունենաս ամբողջությամբ ընկալելի և տեսանելի Եվրամիության անդամ երկրների դիրքորոշումներ և վստահեմ քո որոշումները կայացնես։ Այստեղ շատ կարևոր է, որ Հայաստանն ինքը կայացնի իր քաղաքակրթական որոշումը, իր աշխարհակաղակական որոշումը։ Իսկ ինչ կտա դա Հայաստանի Հանրապետության, այսինքն այդ որոշումից հետո Բերլինը, չգիտեմ, Փարիզը կամ Հռոմը այդպես գրկաբաց, կասեն եկեք անդամագրվեք, թե դա էլի կտևի տասնյակ տարիներ, ինչպես շատ հաճախ լինում է։ Եվրամիությունը իր բնույթով բացվում է, ընդունում է պետությունների, փակվում է տարիներով, բացվում է, փակվում է։ Նա հայտարարեց, որ 2030 թվականին իր հերթական բացումն է, և ըստ այդմ Մոլդովան, Ուկրաինան, Բոսնիա և Հերցեգովինան, Վրաստանը, հուսանք, իրենք այն տեխնացուներն են, որոնք կարող են 2030 պլյուս 1-2 տարիների ընթացքում դառնալ այդ անդամ։ Իհարկե, Եվրամիությանը ավելի հետաքրքիր կլինի այս տարածաշրջանում ոչ միայն Վրաստանը, այլ նաև Հայաստանը, որովհետև երբ մենք տեսնում ենք, թե ինչպես է ընդլայնվել Եվրամիությունը, մենք տեսել ենք, որ իրանք գնացել են մի քանի երկրներով հանդերձ։ Կարծեմ 1-2 դեպք է եղել, երբ զուտ 1 երկիր միացել է Եվրամիությանը։ Հիմնականում դա փաթեթային approach-ով է, մոտեցմամբ է արվում։ Հետևաբար այստեղ շատ կարևոր է, որ Հայաստանը ոչ թե սպասի, ինչ կլինեն Ֆրանսիայի դրություններից հետո, ինչ կասի Օրբանը, հա։ Այ այդ հարցն է ես ձեզ ուզում տալ։ Տեսեք, երեք վարչապետը շատ կարևոր նաև այստեղ հայտարարություն արեց, որ Եվրամիության երկրներում ընտրություններ են տեղի ունենում, որոնց արդյունքներն առնվազն
Որոշակի հարցեր են բարձրացնում, այսինքն Եվրամիությունում էլ տեղի են ունենում պրոցեսներ եւ այս պրոցեսները պետք է գնահատել։ Մենք նկատի ունի նաեւ վարչապետը ըստ երևույթին, որ Մակրոնի ղեկավարած ուժը երրորդն է խորհրդարանական ընտրությունների առաջին փուլի արդյունքներով Մարի Լպենը ծայրահեղ աճ ազգային միավորում կուսակցությունը գոնե այս պահի դրությամբ հաղթել է։ Եվ նաև հաշվի առնենք, որ հուլիսի 1-ից եւ առաջիկա 6 ամսվա ընթացքում Հունգարիան դարձավ Եվրամիության խորհրդի նախագահող երկիր։ Իսկ մենք գիտենք, որ Հունգարիայի դիրքորոշումը ինչպիսին է ռուս-ուկրաինական պատերազմի հարցով, ինչպես է շատ հաճախ արգելափակել որոշակի հարցեր։ Այսինքն այս ամեն ինչ ինչպես կանդրադառնա մեր տարածաշրջանի վրա, մեր երկրի վրա եւ մեր այսպես կոչված եվրոինտեգրման վրա, այն ինչ որ դուք փորձում եք առաջ տանել։ Այդ 6 ամիսները կանցնեն կգնան կփոխվի նախագահողը, չեմ պատկերացնում, թե այս 6 ամսվա ընթացքում մի շատ կարևոր որոշումներ պետք է տեղի ունենան, որոնց նա խոչընդոտի, մենք գիտենք, որ նա արդեն վետոել է մի շատ կարևոր որոշում, հա, եւ այդ ուղղությամբ մենք պետք է իրենց հետ աշխատենք։ Մենք ունենք այն ինչ ունենք, մենք ունենք Սլովակիա, որ նմանատիպ ուղղությամբ է գնում, մենք դեռ չգիտենք, թե ինչ տեղի կունենա Ֆրանսիայում, իհարկե այնտեղ կա երկրորդ փուլ եւ դա ոչ որոշ է լինելու։ Սլովակիան եւ Ֆրանսիան արդյոք պետք է այս առումով նույն հարթության վրա դնել, պարոն Վալերյան։ Ոչ, որովհետեւ նախագահ Մակրոնը մինչեւ 27 թվական դեռ նախագահելու է, իսկ դա կարեւոր է, եւ այնտեղ նախագահական համակարգ է, հետեւաբար Մակրոնն է լինելու երկրի նախագահը, նույնիսկ եթե կառավարության ղեկավարը Լեպենի կուսակցությունից նշանակվի։ Դա մի կողմ, մյուս կողմ նոյեմբերին կան Միացյալ Նահանգների ընտրություններին, հա, մենք գիտենք, որ այնտեղ մեծ շանսեր ունի Դոնալդ Թրամփը նամանավանդ վերջին դեբատներից հետո, բայց դա չի նշանակում, որ պետք է թևաթափ լինենք, հիասթափվենք, դա պայքար է, այսինքն մենք պետք է ընտրենք ապրելու եւ չապրելու միջև, իսկ կա երկու ճանապարհ, կամ մենք գնում ենք ապրելու ուղությամբ եւ պարքայում ենք հանուն ապրելու, կամ մենք չենք պայքարում եւ սպասում ենք, երբ պետք է դադարենք ապրելը, որովհետեւ այլ տարբերակ, երրորդ տարբերակ, ինչպես սովորաբար սիրում են ասել, չկա պարզապես եւ նամանավանդ, ըստ նամանավանդ, այլ հաշվի առնելով այն աշխարհակական բախումը, որ տեղի ունենում երկու բևեռի միջև։ Իսկ այդ փոփոխությունները ինչպես կանդրադառնան Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների վրա։ Որքան Հայաստանը դառնա ավելի ինքնիշխան, որքան իր հարաբերությունները զարգացնի քաղաքակիրթ եւ ժողովրդավարական երկրների հետ, այնքանով նա բարձրացնում է իր բանակցային տեսակարար կշիռը, ընդհանրապես իր կշիռը, ռեգիոնալ կշիռը, եւ այնքանով ավելի հեշտ կլինի բանակցել Ադրբեջանի հետ, որովհետեւ Ադրբեջան առ այսօր փորձում է խոսել ուժեղ դիրքերից, թելադրող դիրքերից, միջամտում է մեր ներքին գործերին, պայմանները դնում, որոնք նա քաչ գիտակցում է, որոնք խոչընդոտում են իրականում, հա, խաղաղության պայմանագրին։ Հերթական պայմանների մասին հենց 3 նորից նախագահ Ալիևը հայտարարեց, Միացյալ Նահանգներից հայտարարություն եղավ, որ խաղաղության պայմանագիրը համապատասխանում է Հայաստանի եւ Ադրբեջանի ժողովուրդների շահերին, բայց մենք տեսանք, որ Ադրբեջանի նախագահը հայտարարեց, որ խաղաղության համաձայնագրի կնքման հիմնական պայմանը Հայաստանի սահմանադրության փոփոխությունն է։ Դիցուկ վաղը Հայաստանի Հանրապետությունը փոխի սահմանադրությունը հատուկ իր համար, որը ես դա չեմ պատկերացնում։ Ես վստահ եմ, Ադրբեջանում կգտնեն մեկ նոր պատրվակ, որով փորձելով հետաձգել այդ ստորագրումը։ Ինչու՞, իրենք են սպասում նոյեմբերյան ընտրությունների Միացյալ Նահանգներում։ Իրենք են սպասում, թե ինչ տեղի կունենա Ֆրանսիայում, թե եւ ինչ հարաբերություններ կձևավորվեն Հայաստանի եւ Ֆրանսիայի միջեւ, թարապես Եվրամիության միջեւ։ Այսինքն ես դա է հենց ուզում հասկանալ, այդ փոփոխությունները ձեռնտու են Ադրբեջանին, պարոն Բլեյան։ Միանշանակ, միանշանակ, որովհետեւ նոյեմբերյան, օրինակ, Միացյալ Նահանգների ընտրություններին սպասում են եւ Ադրբեջանում, սպասում են եւ Ռուսաստանում, սպասում են Թուրքիայում, սպասում են Հյուսիսային Կորեայում, սպասում են Չինաստանում, այսինքն բոլոր տեղերում, որտեղ ժողովրդավարությունը զորական մակարդակի է կամ դրան ձգտող, այնտեղ սպասում է, որպեսզի Դոնալդ Թրամփը ընտրվի։ Այսօր դա նշանակում է, որ դիցուկ Դոնալդ Թրամփը դառնում է Միացյալ Նահանգների նախագահ, մենք պետք է խզենք մեր հարաբերությունները Միացյալ Նահանգների հետ։ Իհարկե ոչ, որովհետև մենք հասկանում ենք, դա որքան էլ որ ինքը նախագահը իր բնույթով նաև իշխող է եւ փորձում է թելադրող լինել, մենք հասկանում ենք, որ Միացյալ Նահանգները ինքը այնքան էլ անձակենտրոն երկիր չէ եւ այնտեղ շատ բազմաշերտ հարաբերություններ կան, հա,
կոնգրեսականների հետ, սենատորների հետ եւ այլն։ Մենք պետք է շարունակենք մեր աշխատանքը։ Մենք անցել ենք այդ 4 տարին, իհարկե մենք ունեցել ենք այդ արհավիրքը 44-րդ պատերազմը, ես գտնում եմ, որ եթե Դոնալդ Թրամփը չլիներ այդ ժամանակ նախագահը, չէ լինի այդպիսի լայնամասշտաբ եւ այդքան երկարտևող պատերազմ։ Եվ մենք պետք է աշխատենք, մենք այսօրվանից պետք է արդեն աշխատենք հանրապետականների հետ։ Տեսեք, ես ճիշտ եմ հասկանում, որ անգամ Ֆրանսիայում տեղի ունեցող փոփոխությունները, եթե անգամ ազգային ժողով գա, այսպես ասած, այդ ծայրահեղական ուժերը գան ազգային ժողով, Միացյալ Նահանգներում նախագահի փոփոխություն լինի, այդ ամեն ինչը ձեռնտու է Ադրբեջանին։ Բայց եթե այդ ամեն ինչը չլինի, մնա այնպես, ինչպես կա, արդյոք Ադրբեջանը պատրաստ է գնալ խաղաղության պայմանագրի ստորագրմանը, թե անընդհատ նոր պատրվակներ կբերի։ Նա փորձելու է գտնել պատրվակներ։ Ես մի փոքր հույս ունեմ, որ մինչև նոյեմբերյան ընտրությունները Միացյալ Նահանգներում մենք կգնանք խաղաղության պայմանագրի ստորագրմանը, միգուցե ես չափից ավել լավատես եմ, բայց մի փոքր հույս կա այդ առումով, միգուցե Միացյալ Նահանգները կկարողանան մի այնպիսի բան առաջարկել Ադրբեջանին, որից դժվար կլինի հրաժարվել, հա, ինչպես հայտնի ֆիլմում, եւ նա կգնա, դա մեր կողմից կլինի։ Եթե ես լսում եմ, օրինակ, Միացյալ Նահանգները ինչ որ հայտարարություններով փորձում է շողոքորթել, հա, եւ Իլհամ Ալիևին ականջա հաճո ինչ որ հայտարարություններ է անում, ես դրան ըմբռնումով եմ մտնում։ Եթե դա բերի դրական արդյունքների, ես դրան ըմբռնումով եմ մտնում։ Ես հասկանում եմ, որ Եվրոինտեգրման ճանապարհը նույնպես իր մեջ ենթադրում է ունենալ բարեդրացական կամ կառավարելի հարաբերություններ քո հարևան պետությունների հետ, Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ։ Իսկ ինչով է պայմանավորված վերջին շաբաթներին ապատեղեկատվությունը, որը տարածվում է Բաքուն, թե իբր Հայաստանը խախտում է հրադադարը։ Մենք գիտենք, որ Հայաստանն Ադրբեջանին հրապարակային առաջարկել է համատեղ հետաքննման մեխանիզմ ստեղծել գերատեսչությունների միջև, բայց այդուամենայնիվ տեսնում ենք, այդ ապատեղեկատվությունը Բաքվի կողմից կա։ Դա ինչով է պայմանավորված։ Ի դեպ, փաստենք, որ այդ առաջարկից հետո այդ ապատեղեկատվությունը դադարեց։ Հետևաբար միգուցե այս պահին մենք կարող ենք ասել, որ այդ իսկ առաջարկով, ընդ որում այդ առաջարկը ողջունվեց եւ Միացյալ Նահանգների եւ Եվրամիության կողմից, եւ հետեւաբար Ադրբեջանը միգուցե պլանավորում էր ինչ-որ սադրանքի գնալ։ Նայելի կարող է սադրանքի գնալ։ Հա, մենք գիտենք, օրինակ Բաքվում այդ միջազգային կլիմատի մեծ ֆորումն է տեղի ունենալու եւ COP29-ը եւ կա տեսակետ, որ դրանից հետո նա կարող է գնալ սադրանքի ընդ որում, երբ մենք առաջարկում էինք հանրաքվեի գնալ, մենք նաև դրանով ուզում էինք եւս մեկ անվտանգության բարձիկ ստեղծել Հայաստանի Հանրապետության համար, որովհետեւ հարցակվել Եվրամիության անդամ, Եվրամիությանը անդամակցությանը ձգտող երկրի վրա, դա մեկ այլ բան է, դա մեկ այլ քաղաքական գին ունի, որը միգուցե Ադրբեջանը չցանկանա վճարել։ Ինչպես օրինակ Ֆրանսիայի պաշտպանության նախարարն ասաց, մենք փորձում ենք Հայաստանի Հանրապետության վրա հարձակվելու քաղաքական գինը այնքան դարձնել, որ դա վճարունակ չլինես։ Եվ դրանով դու նաև եւ այդ ռեֆերենդումով դու կարողանայիր բարձրացնել այդ գինը, որովհետեւ վերադառնանք Ֆրանսիային, վերադառնանք Լպենին։ Եթե զուտ վերցնենք Հայաստանի եւ Լպենի հարաբերությունները, մենք չենք կարող ասել, որ այնտեղ բարդ է, հակառակը, Լպենը միշտ հայտարարություններով է հանդես եկել, Արցախը ճանաչելու հայտարարություններով է հանդես եկել, այսինքն, եւ ի վերջո կարծում եմ, որ հայ-ֆրանսիական հարաբերությունները հասել են մի կետի, որտեղ կախված չի լինի արդեն, թե ով է լինելու այնտեղի ղեկավարը, եւ նույնիսկ 27 թվականից հետո, եթե այնտեղ իշխանություն փոխվի եւ Լպենի կուսակցությունն իր աջակիցները իշխանություն վերցնեն, ես չեմ կարծում, որ այնտեղ մեծ խնդիրներ կլինեն հայ-ֆրանսիական հարաբերությունների առումով։ Չեմ խոսում Հայաստան-Ֆրանսիա Եվրամիություն երաչափ ձևաչափով, այլ երկկողմ հարաբերությունների առումով։ Եվ այդ առումով այնքան էլ միանշանակ չէ, որ Ալիևը ամբողջությամբ հրճվում է, որ Լպենը գնում է այդ ուղությամբ, Լպենը հաղթանակ է տոնում։ Նա տոնում է այն առումով, որ Եվրամիություն ինքը որպես սուբյեկտ մի փոքր խարխլվում է, հա, իր պատկերացմամբ։
բայց ոչ անարմով, որ հայ-ֆրանսիական հարաբերությունները կարողան այդ արմով դժվարել, ես չեմ պատկերացնում։ Այսինքն դու կարծում ես, որ ամեն դեպքում եվրոինտեգրման ձգտող երկիրը, այդ գործընթացը, զուտ եվրոինտեգրման գործընթացը ինքը կարող է ավելի անվտանգ դարձնել Հայաստանի Հանրապետությունը։ Իհարկե, եթե մենք լինենք օրինակ Ռուսաստանի հարևանը, իհարկե ես նույն վստահությամբ չի ասի, որովհետև Ռուսաստանն ունի ունակություն եւ միջոց վճարելու այն քաղաքական գինը, որը նա կվճարեր, եթե դրանք պատժելու Հայաստանը։ Հիմա չի կարող Ռուսաստանը էլի փորձի այսպես ասած, ինչպես դուք եք ասում, պատժել Հայաստանին Բաքվի միջոցով, հրահրելով հերթական էսկալացիան։ Ինքը փորձում է, նա փորձում է, եւ մենք հենց դրա մասն էլ խոսում ենք, որ պետք է ամեն ինչ անենք, որպեսզի այն գինը, որ նա կվճարի դրա արդյունքում, լինի անվճարունակ։ Դա չգնա այդ գինը վճարելու խելամտությանը, անխելամտությանը։ Պարոն Բլեյան, անդրադառնանք ներքաղաքական հարցերին։ Հայաստանում, եթե անկեղծ լինենք, մարեց հերթական ընդդիմադիր շարժումը։ Այստեղ հետաքրքիր ո՞րն է։ Ձեր գնահատականը ինչու մարդիկ, եթե անգամ դժգոհ են այն հատվածը, որը դժգոհ է իշխանությունից, չի գնում ընդդիմության հետևից։ Եթե Վազգեն Մանուկյանն էր կամ որևէ այլ մեկն էր, լավ, հիմա Բաքրատ Գալստանյանն էր եւ ելի հաջողության չհասավ ընդդիմությունը։ Այսինքն այստեղ ո՞րն է խնդիրը։ Կարքախոսի խնդիր ունեն, առաջնորդի խնդիր ունեն, թե առհասարակ անվստահություն կա ընդդիմության նկատմամբ։ Բագրատ Գալստանյանը իրեն դիրքավորեց այնպես, որ հասարակությունը հասկացավ, որ սա Վազգեն Մանուկյան երկու օպերացիան է։ Այսինքն, գիտեք ինչ, ասել, որ ընդհանրենք Հայաստանի Հանրապետությունում ամեն ինչ վատ է, ինչպես իրենք են ներկայացնում, եւ ասել, որ այ որ ամեն ինչ վատ է, մեղավոր է Նիկոլ Փաշինյանի իշխանությունը, իսկ ես ընկերանում եմ Ռոբերտ Քոչարանի, Սերժ Սարգսյանի, հայ հեղափոխական դաշնակցության, հանրապետական կուսակցության եւ այլն եւ այլն կուսակցությունների ուժերի հետ ընդդեմ Նիկոլ Փաշինյանի, դա նման է, երբ 99 թվականին այն մարդասպանները Նաիրի Հունանյանի գլխավորությամբ տան ազգային ժողով եւ ասացին հերիք է ժողովրդի արյունը խմեք, և սպանում էին ընդհանրենք Կարեն Դեմիրճանին, որը նոր էր, հա, իշխանություն վերցրել, բայց դրանից հետո ինքնակամ զենքը հանձնում է նախագահ Ռոբերտ Քոչարանին։ Այսինքն ո՞նց է ստացվում, որ Վազգեն Սարգսյանը մեղավոր էր, Կարեն Դեմիրճանը մեղավոր էր, մնացածները մեղավոր են, բայց Ռոբերտ Քոչարանը մեղավոր չէր։ Հիմա այս պարագայում նույնպես, ինչ ասում Բագրատ Վազգեն Գալստանյանը, նա ասում է մեղավորը միայն Նիկոլ Փաշինյանը, և նա մոռանում է, որ դրանից առաջ եղել են իշխանություններ, որոնք այսպես թե այնպես ուղղակի կամ անուղղակի ունեն իրենց մեղավորության չափաբաժին իրենց պատկերացմամբ։ Եթե մենք ասում ենք, այ ամեն ինչ վատ, ինչպես ինքն է ասում, որ ես չեմ կիսում, հետևաբար եթե Վազգեն Գալստանյանը գար ասեր, բոլորդ էլ վատն եք, ես ձեր հետ գործ չունեմ, ես վստահ եմ, որ շատ ավելի շատ մարդիկ կգնային իր հետևից։ Բայց նա չարեց դա, ընդհակառակը, հավաքից հետո, առաջին հավաքից հետո գնաց սկսեց զրուցել արդեն երկրորդ նախագահի հետ։ Եվ ընդհանրապես հենց միջև գալը նա արդեն դաշնակցական ընկերների հետ քալերթով գալիս էր։ Մարդիկ հասկանում են, կան իչոր մարդիկ, միգուցե մոլորվածները, իշխանությունից հաստատված մարդկանց մի զանգված, ովքեր ասում են այո, կամ հենց տավուշում ապրողները, որոնք ունեն լեգիտիմ անհանգստություններ, դա նորմալ է, եւ իրենք գնացին իրենց հետևից, բայց մարդիկ կույր չեն եւ իրենք հասկանում են, դրա համար էլ այդ մարումը, այդ շարժումը մարեց։ Այսինքն առաջնորդի խնդիրն է, փաստորեն առաջնորդի, եւ առաջնորդի այսպես օրակարգ չունենալը, որը միշտ համագործակցում է նախորդ իշխանությունների հետ, օրակարգ չունենալներ, ինչ էր առաջարկում Բագրատ Սեփազանը, ինչ էր նա առաջարկում Հանրապետության հրապարակի, օպերայի հրապարակի եւ մնացած ուրեմն հրապարակներից, չկար ոչ մի տեսլական։ Հայ հասարակությունը 2018 թվականին կատարել է որոշում, դա Թավշյա հեղափոխությունն էր, անկախ հանգամանքներից, թե ինչպես է հեղափոխությունն իրեն դրսևորել, դրական բացասական կողմերը եւ այլն եւ այլն, բայց այն կարեւոր Ռուբիկոնը հայ հասարակությունը, Հայաստանի Հանրապետության քաղաքացին, հայաստանցին արդեն կատարել է հաջորդ նամանատիպ մեծ ակցիաների ժամանակ փողոցային։ Նա ուզում է լսել ավելի լայն, ավելի պայծառ տեսլականի մասին, նա չի ուզում լսել, թե ով է դավաճան, ով է հողատու, ով է ավելի կոռուպցիոներ, ով է ինչքան կերել, նա հոգնել է արդեն,
նա ուզում է լսել ուր է գնում Հայաստանի Հանրապետությունը։ Զավակ ունեցող նաև անկախ նրանից թե դա դուստր է թե ուստր, նա ուզում է լսել որտեղ են ապրում իր երեխաները Հայաստանի Հանրապետությունում, նա ուզում է տեսնել թե ոնց կարող է Հայաստանի Հանրապետությունը հարատևել։ Ես վստահ եմ, որ Հայաստանի Հանրապետության հարատևությունը Եվրամիության եւ ի վերջո Եվրատլանտյան ընտանիքի մաս կազմելն է։ Եվ ես վստահ եմ, որ Վրաստանը, անկախ նրանից թե ինչ տեղի կունենա հոկտեմբերին ես ընտրություններում, ընդ որում այդ ձևակերպումը իրանց մոտ սահմանադրության մեջ ամրագրված է, եւ անկախ նրանից թե ինչ վերաբերմունք ունի դրա նկատմամբ իշխանությունը այսօրվա Վրաստանի, եւ Վրաստանը կդառնա Եվրամիության անդամ։ Եվ Հայաստանը պետք է ձգտի այդ ուղղությամբ գնալ։ Շնորհակալություն, պարոն Բրիա։ Ես եմ շնորհակալ։ Հիշեցնեմ, իմ հյուրը ժողովրդավարության և անվտանգության հարցերի հայկական կենտրոնի տնօրեն Արնոլդ Բլեյանն էր։ Շնորհակալություն ուշադրության համար, հաջողություն։